Շնորհակալություն։ Երեկ երբ իմացա այս օրինագծի մասին, շատ ուրախացա եւ իրականում ինձ զարմացրեց նախ թվով 9 ընտանիքը, որովհետեւ մենք գոնե ես գիտեի, որ շատ ընտանիքներ ունենք բազմազավակ, 6 եւ ավել երեխաներ ունեցող։ Մի փոքր հարցում արեցի, ընդամենը 10 րոպեում բացահայտեցի 40 ընտանիք, որոնց մասին համայնքների շատ դրական կարծիքներ լսեցի։ Ես ուզում եմ հասկանալ, արդյոք տեղեկատվությունը պատշաճ տրված է, որ ընտանիքների համար համայնքները կամ որևէ կերպ դիմեն այդ մեդալի համար, ինչ չափորոշիչներով կամ ինչ տեղեկատվությամբ է տրված, մենք այստեղ պետք է մտածենք։ Եվ երկրորդը, եթե այդ ընտանիքը որոշել է 6 եւ ավել երեխա ունենալ, արդեն իսկ մեդալի արժանի է, եւ մենք չպետք է ընդհանեն այս պայն ունեցած մեդալով այս ընտանիքին պարգևատրենք կամ ոչ։ Այսինքն, եթե այս տեսանկյունից նայենք, 140 ընտանիք մենք ունենք, որոնք բազմազավակ են, ինչպես դուք ասեցիք, եւ այս 140 ընտանիքի տարեկան ծախսը 40,000 դրամով կազմելու է 67 միլիոն դրամ, որը բավականին թեթև ծախս է, այսպես ասած։ Եվ չեմ կարծում, թե մենք չենք կարողանա այս ամեն ընտանիքին տանք, նաև ունենալով դեմոգրաֆիկ խնդիր եւ խրախուսելով բազմազավակությունը, եւ ինչու՞ չէ, որ 2 տարի հետո այդ 140-ը դառնա 300։ Ես կարծում եմ, որ նախագիծը որքան էլ շատ լավն է, մենք պետք է առավել լայն հնարավորություն տանք կամ տարածենք մարզերում, որպեսզի այդ պատշաճ բարեխիղճ ընտանիքների մեդալները շատանան։ Շնորհակալություն։ Սերգեյ Բաքրուցյան։